Բարևձեզ։ Հայկական ԳԵԿԱՉ պենջ ստացվեց, ինչպես չեր ստացվել դրա ռուսական 1991-ին։ Իսկ գիտեք ինչու։ Երկու դեպքում էլ ստապ ու իմաստուն գտնվեց ժողովուրդը, որին հիմա Հայաստանում չարությունից ժեխ են ասում։ Միայն նրա համար, որ չի հավատում սուտ անցյալով ու կուժ դեմքերով քարոզիչներին։ Հարկար այդպես սայթակել, երբ լավ գիտեք, որ վաղնելի ձեր պիտակած ժեխից եք քվեմ ուրալու։ Բայց եղավ այն ինչ եղել է, ինչ է լինելու, այ դա է հիմա կարևորը։ Հայաստանը մտել է ներքաղաքական ռևիզիայի մեծ փուլ և դժվար է ձախողված հեղաշրջումից հետո որևէ մեկը խուսափի առել ասումից։ Այս անգամ անհնար կլինի կուլիսում որոշել պատերազմի թե խաղաղության իշխանությունը 98-ի չարաղեց սցենարով։ Պատերազմը սպառել է քաղաքական բոլոր աստառները, ուզեք թե չուզեք խաղաքարտերը բացվելու են, այն էլ պարզ ու հրապարակային, որովհետև Հայաստանը հասցրեց տեսնել 2019 թվական, որը դեռ շատ եք հիշելու բռնապետական այս շուրջ գալում, որովհետև հայկական լյուստրացիայի էֆեկտն ավելին է, քան կարելի է պատկերացնել, թե ովքեր և ինչեր են տնորինել խաղաղության ու պատերազմի այդ կեղծ միջանցքում։ Հաջողություն։